Հայաստանը 2019 թվականի տարեկան արդյունքներով կունենա առնվազն 7.5% տնտեսական աճ, հայտնել է Էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանը։ Շատ լավ տարի ենք սկսել, քանի որ այն կառուցված է 2019-ի շատ լավ հիմքի վրա։ Նախորդ տարվա 11 ամսվա տվյալներով 7.5% տնտեսական ակտիվության ցուցանիշ ունենք։ Առաջատար նշանակություն ունի հատկապես արդյունաբերության աճը։ Արդյունաբերական արտադրանքի ծավալի աճը 11 ամսում կազմել է 9.3%։ Ծառայություններն աճել են գրեթե 15%-ով։ Ներքին առևտրաշրջանառությունն ունեցել է 9.2%-ի աճ, շինարարությունը 4.5%-ի, արտանումն աճել է 9%-ով։ Սա նշանակում է, որ չնայած տարեկան համախառը ներքին արդյունքի ցուցանիշները դեռևս ամփոփված չեն, բայց արդեն կարող ենք ասել, որ կունենանք առնվազն 7.5%-ի տնտեսական աճ, ասել է Խաչատրյանը։ Նախարարության կանխատեսմամբ մեկ շնչին ընկնող համախառը ներքին արդյունքը 2019-ի տվյալներով կլինի $4,650. 2019-ի հանրագումարով ակնկալվում է արտանման ծավալի 9-10%-ի աճ։ Արտանման աճի վրա էական ազդեցություն են ունեցել հիմնականում կոնյակի, անմշակ ոսկու, շոկոլադի, մրգային գինիների և մի քանի այլ ապրանքների արտանման ավելացումը։ Էկոնոմիկայի նախարարությունն ակնկալում է, որ 2019-ի արդյունքներով ներգնաց զբոսաշրջության աճի ցուցանիշը կլինի 15%։ Մենք շատ լավ տարի ենք սկսել 2020-ը, որովհետև այն կառուցված է 2019-ը շատ լավ հիմքի վրա։ Գիտեք, արդեն հրապարակումներ եղել են այն մասին, որ 11 ամիսների արդյունքներով մենք ունենք 7.5% տնտեսական ակտիվություն, և որ քիչ կարևոր չէ, հատկապես առաջատար նշանակություն ունի արդյունաբերության աճը։ 9.3% տնտեսական ակտիվություն է արձանագրվել 11 ամիսների ընթացքում արդյունաբերության ոլորտում։ Ծառայություններն աճել են գրեթե 15%-ով, ներքին առևտրաշրջանառությունը ունեցել է 9.2% աճ, շինարարությունը 4.5% և արտահանումը աճել է 9%-ով։ Ինչ է սա նշանակում? Նշանակում է, որ մենք 2019 թվականի, չնայած տարեկան համախառ ներքին արդյունքի ցուցանիշները դեռևս ամփոփված չեն, բայց արդեն կարող ենք ասել, որ մենք ունենանք առնվազն 7.5% տնտեսական աճ, և սա չափազանց կարևոր ձեռբերում է մեր վերջին 1.5 տարվա ամփոփման արդյունքում։ Ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նիստում իթիվս այլ հարցերի քննարկվել է նաև կառավարության նախաձեռնած լիցենզավորման մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Ներսես Երիցյանը պարզաբանել է փոփոխության նպատակը։ Ֆիզական էս փոփոխությունների փաթեթի նպատակը արտադրության շուկայում գործնական մի տեսակի չեղարկումն է, պատճառաբանությունները կտամ, խոսքը վերաբերում է բրոկեր դիլերային գործնեությանը, որոնք ծառայություններ պիտի մատուցեին ենթադրյալ իրավաբանական անձանց անկանխիկ եղանակով։ Այդ մի գործնեության տեսակը, որը օրենսությամբ սահմանված է, ինչ-ինչ նպատակներ ձեռնելով, որը այս պահին մենք առաջարկում ենք այդ գործնեության տեսակը լիցենզավորման կամ ընդհանրապես չդիտարկել Հայաստանի Հանրապետության ֆինանսական շուկայում։ Վեցարական հեղինակավոր Բեռներ Ցայտունգ թերթը մեր երկրի մասին հոդված է տպագրել։ Հայաստանը քաղում է հեղափոխության պտուղները Բեռնագրով։ Ոչ բռնի Թավշյա ժողովրդավարական հեղափոխության արդյունքները գնահատելով դրական, գրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հոդվածագիրն անդրադարձել է հեղափոխությունից հետո ընթացող կոռուպցիայի դեմ պայքարին, նաև արձանագրված տնտեսական ցուցանիշներին ու սոցիալական խնդիրների բարելավմանը, նշել, որ բարձրացվել է կենսաթոշակը, ուսուցիչների զինծառայողների աշխատավարձը, նաև համաշխարհային բանկի գնահատականով Հայաստանը բարելավել է ներդրումային միջավայրը։ Բալային համակարգի ներդրումից հետո արձագանքն ավելի բուրն եղավ, քան օրինագծի հանրային քննարկման փուլում։ Շատ տուգանքների հետ վարորդները համաձայն են, բայց դժգոհում են։ Օրինակ, սխալ կայանման դեպքում բալային պատիժը կիրառելու դեմ 5000 դրամ վարչական տուգանքին գումարվում է կես միավորը։ Որպես նվազնշանակության խախտումը համարվում մինչև 1 րոպե տևողությամբ կայանումը, այսինքն այն մտավախությունը, որ մարդի չասնել կամ վերցնելուց վարորդը կտուգանվի։ Հաղցեր արվեստի վարպետի Ֆլորա Աղաբաբյանի մասին գրել է Forbes ամսագիրը։ Հայազգի հրուշակագործի պատրաստած տորթերը զարդարում են ամերիկյան աստղերի սեղանները։ Կայացած կանանց մասին պատմող ֆիլմում շուտով Ֆլորան կպատմի իր երազանքների մասին։ 2019 թվականի դեկտեմբերին Տիկին Ֆլորան ստացել է հերթական տիտղոսը՝ Խմորեղենի տարվա լավագույն վարպետ։ Այդ կոչումն ամրագրող պատվոգիրը ստացել է նահանգային սենատորներից, կոնգրեսականներից։ Կարծում եմ հաջողության գաղտնիքը եզակիությունն է, որ ես կրկնօրինակել չեմ սիրում։ Եթե ամբողջ աշխարհը մի ուղությամբ գնա, ես փորձում եմ գնալ հակառակ ուղությամբ։
ԱՄՆ Չինաստան առևտրային գործարքի բանակցությունների առաջին փուլը հաջող է ընթացել։ Այս շաբաթ կստորագրվի փաստաթուղթ, ըստ որի Չինական կողմը պարտավորվում է 4 ոլորտից ընդհանուր առմամբ մոտ 200 միլիարդ դոլարի ամերիկյան ապրանքների գնում 2 տարվա ընթացքում։ Այսօրվա սակարկությունների ընթացքում Brent տեսակի նավթի գներն աճել են, WTI տեսակինը նվազել։ WTI տեսակի նավթի փետրվարյան ֆյուչերսները նվազել են 0.2%-ով, կազմելով 1 բարելը 58 դոլար 7 ցենտ։ Brent տեսակի նավթի ֆյուչերսները մարտին մատակարարմամբ ավելացել են 0.5%-ով, կազմելով 1 բարելը 64 դոլար 23 ցենտ։ Կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ այսօր ամերիկյան դոլարն արժեցել է 479 դրամ 39 լումա։ Եվրոպական արժույթի գինը կազմել է 533 դրամ 61 լումա։ Ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 7 դրամ 81 լումա։